Ne yapıyorsun can? Şunavar elni, vaktavar elnek. Tankanım ben, uğraşıyorum, hacıyorum, harurtari, zehzama. Fly with me like a rainbow butterfly. Kiss me and I will sing the angel's lullaby. Won't you be light with me like a rainbow butterfly? Believe and you will see all the colors in the sky. Ջան, Սանեջա շնորհավոր, ամենալավն ենք ցանկանում ձեր համար, միշտ ձեր մեջքին կայնած ենք. Congrats. Love you, best of luck. Fly with me like a rainbow butterfly. Kiss me and I will sing the angel's lullaby. Won't you be light with me, like a rainbow butterfly? Believe and you will see all the colors in the sky. Ջիվերջան, շնորհում եմ նախքան եկեղեցի։ Thank you. Okay. Հուսով եմ հավատարիմ զուգերել եք, իրար սիրեք, իրար հետ ընկերել եք և ուրախ օրեր եմ ցանկանում ամալիդ։ Մերսի ոճը։ Ջիվերջան, բախտավոր ես մամաճան, 1000 տարեկանից Աստված քեզ այնի երկար կյանք տա, մե բարձով ծերանակ մամաճան և երջանի կյանք ունենա։ Մերսի մամաճան։ Hey, beautiful, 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 beautiful angel. Love your imperfections, every anger. Tomorrow comes and goes before you know. So I just had to let you know the way that Gucci look on you, amazing. But nothing can compare. Sarina John, I want to congratulate you guys and I wish nothing but the best for you guys. We love you guys. Jibo Jan, Sarina Jan, vaqtavor linek, urakh harsanik eli, misht urakh elek irar koghki u lav antsni ev. Beautiful, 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 beautiful angel. Love your imperfections, every anger. Tomorrow comes and goes. I just had to let you know. Oh my god, where did the time go? I wish the hours would go slow. How is it 6 a.m? Your touch is heaven sent. Beautiful, beautiful sight right now. Beautiful, beautiful life right now.
Իբո սայնե ջաներ, շատ եմ ձեզ սիրում, հույսով եմ, որ ձեր կյանք ուրախությունով էլի, բախտավոր ենք, և մեր բարձով ձերանակ, շատ եմ ձեզ սիրում. Նյալ Տեր մեր Եսուս Քրիստոս, ամեն, Հայրը մեր, որ երգինս է, Սուրբ Եղիցի անունքո, Եկեսե արքայություն քո, Եղիցին կամքո, որպես երգինս է վերգրի, Սաց մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, և թող մեզ վարտիս մեր, որպես և մեկ թողունք մեր ոսպարդավանաց, և մի տաներ մեզ փորձություն, այլ փրկիաս մեզ իչարեն, զիքո է արքայություն և զորություն է պարկավիդյանս ամեն, որնություն է պարկ, որ և որդ վևոքույն սրպո աժմ է միշտևավիդյանս ավիդենից ամեն. Got what I want is Sony, yeah Mithi kala karke tu na ja chhad ke Ay, I think about it every day Baby looking like Hana Khazana on a play Ay, like mithai Like kulfi, rasmalai Pista barfi, sardiyan vich garmi lagdi Jad vi tu mere raan vichon chal di Saini chan shnoravor, bakhtavor linek Yev, sirem ira lav haskanak Եվ երկար տարի իրար հետ ծերանակ էլ շնորհավորում է Love You. Baby let me see it. Jalebi baby. I just wanna eat it. Jalebi baby. Baby let me see it. Jalebi baby. No, I really need it. Jalebi. Oh, baby let me see it. Jalebi baby. I just wanna eat it. Jalebi baby. Սայնեջան, ճատրող բրեպան մոր դեսամբրով հարսանիք էտ. Երկրորդ անգամ ուզում եմ կամ երեխեր քո լավ բախտավոր, լավ կյանք ունես։ Մերսի։ Մերսի, այլ արի։ Լավ յո։ Sarnak, congratulations. We're wishing you guys nothing but the best. After multiple postponements and a worldwide pandemic, you guys are finally married. We love you. Congratulations. Baby, let me see it. Jalebi, baby. I just wanna eat it. Jalebi, baby. Baby, let me see it. Jalebi, baby. No, I really need it. Jalebi. Oh, baby, let me see it. Jalebi, baby. I just wanna eat it. Եկեղեցի եք եկել Աստծո հրամանով և մեր սրբազան հայրապետների աստատած կանոնների համաձայն պսակվելու Սուրբ ամուսնության համար։ Մենք բոլորս կարոտենք, որ Աստված ձեզ միապան սիրով պահե,
խոր ծերության հասնե վիրան թարամ պսակին արժանացնե երկուս դեր շատ լավ գիտեք որ կյանքի մեջ կան տեսակ փորձություններ կայվանդություն ցախորդություն աղքատություն եւ այլ դժբախտություններ մեր սրտակին աղոտքն է որ աստված ամեն տեսակ փորձությունից հեռու բայց ես բայց աստծո կամքն է որ դուք երկուս բոլոր բարականներ մանավան նեղության եւ դժվարությունների մեջ միշտ լինեք իրար օգնական դեր եւ պաշտպան եւ ավատարի մնակին չէ մահ դուք ես Խոստանաս բոլոր բարականներ հավատարմությամբ Տեր եւ Պաշտպան լինել Սարինեին, այո։ Այո։ Իսկ դու հարց խոստանաս բոլոր բարականներ հավատարմությամբ սիրել եւ օգնական լինել Իբերտին։ Այո։ Մի ամառած, մի աննամաս սիրո օլինի, եկեք ասե, դոշտոր հավոր լինի այսօր, այսօր բարի I'm so happy today. We're at your wedding party. We're going to your wedding reception after. We're gonna drink, we're gonna party, we're gonna have a great time. And after that, kuzem hazar tari aprek, hazar tari serov yer hetelnek, yev hazar tari nayek der tsornere metsana. Այսօր սիրովներս ենք հրավիրում մեր այսօրվա թագավորին եւ թագուհուն այսօրվանի սերեսիկին Ջիլբերտ եւ Սարինե Ալավերդի ծափերը չեն դադարում ծափերը Աստված հավիտենական Տմոր անկախ դելյորենք կապես ու կմիացնես իրար ու սահմանված ամուրիները օրտնիր քո այս ծառա Ջիլբերտ եւ Աղինը Սարինե անուն ինչպես Իսահակ ու Ռեբեկան օրտնեցիր ցույց տալով որ քո խոստումները ճարանկորտեն են նան եւ իրենց բարեգործության առաջնորդի ողորմած է մարդասեր Տեր մեր Աստվածը որովհետեւ քեզի գվայել են փառքը իշխանություն ու պատիվը այժմ եւ միշտ եւ Ավիդյան Սավիդենից ամեն նորից հյուրեկավ ծուրծ ամերը Բայց ունեմ իմ արևը, ու ինձ համար ամառ է միշտ Նորից, ինչ ժպտաց իմ արևը, ով տալիս է իր բարևը ինձ Չհոգնելով իր խենթ լուսնի Այսքան սիրում, դու իմ ամենասիրում Իմ ամենասիրում, տես ինչքան է երկը իմ քեզ սիրում Տես ինչքան է սիրտը իմ քեզ սիրում, դու իմ ամենասիրում Կյանքից, իմ սրտում մի անուն կա Այնտեղ միշտ կարում կա Հելիշ զամեր իր ծուրտ կամի Քեզնից չլինի առավելը Ով քո պես կտա սիրո թևեր Ու կհանի ինձ դեպի վեր Սիրում, տես ինչքան է երկը իմ քեզ սիրում, տես ինչ
Ընկերներ, դուք եք որ այդ երջանկությունը ստեղծեք ձեր յանքում փոխադարձ սիրով իրար նկատմամբ, փոխադարձ հարգանք իրար նկատմամբ եւ փոխադարձ զիջում իրար նկատմամբ։ Շնորհավոր եմնի, բախտավոր եմնեք։ Շնորհավորում եմ երկու կողմի ծնողները, մաղթում եմ ձեզ քաջարողջություն եւ սիրով խնամական կապ ձեր մեջ, ինչքան ձերս խնամական կապը սեր, հարազատ լինի, այդքան երեխաներն ավելի ուրախ են լինելու։ Մաղթանք է, որ հարազատներդ միշտ այսպես ուրախ առիթներով երկու ճանապարհ։ Շնորհավոր եմ։ Սիրում, ամենա, ամենա, սիրում, տես ինչքան է երկը իմ քեզ սիրում, տես ինչքան է սիրտը իմ քեզ սիրում, դու իմ ամենա սիրում։ Յաժիլ բերջան, Սարինե ջան, երկուսիդ էլ շատ շատ սիրում ենք։ Հիվեր ճան ճիշտ աղբեր էլ նես, մեր սևակի փոքրության ընկերը։ Սարինե ջան, I love you so much, բախտավոր էլ նեք, հելթի էլ նեք, ու ինչ ուզում եք հենց էդ էլ լի, that's it, դու ինչ ես ասում։ Չէ, 100 տարի, չէ, 200 տարի, մի գուցե 1000 տարի իրար էդ, լավ, լավ, հելթի, ուրախ կյանք կնենակ։ Long life, marriage life, wish you the best. Tell me, would you feel my blues? 'Cause I can't ever get enough. So tell me, would you feel my blues?